Ունենք երկու անգամ երեք արտահայտությունը, սա բազմապատկման գործողություն է։ Ինչ է դա նշանակում։ Նշանակում է, որ երկուսը բազմապատկած է երեքով։ Այլ կերպ ասած, ունենք երեք երկուսներ, որոնք իրար են գումարած։ Սա կարող ենք գրել, որ հավասար է երկու գումարած երկու գումարած երկու։ Ահա, երեք երկուսներ իրար գումարած։ Կամ նույնն է, թե երկու երեքներ իրար գումարած։ Սա էլ հավասար է երեք գումարած երեք։ Եվ արդյունքն է 6։ Ահա, հավասար է 6։ Իսկ ինչ անել, եթե ուզում ենք ոչ թե 3 երկուսներ իրար գումարել, այլ բազմապատկել, այսինքն 2-ը 3 անգամ ինքն իրենով բազմապատկել։ Դրա համար մաթեմատիկայում կա աստիճան հասկացությունը։ Այստեղ գրենք աստիճան։ Ահա, ինչ է այս աստիճանը։ Այն դրվում է թվի վերևի մասում և ցույց է տալիս այն քանակը, որքան պետք է թիվն ինքն իրենով բազմապատկել։ Տեսեք, օրինակ, ինչպես ասացինք, մենք ուզում ենք 2-ը ինքն իրենով բազմապատկել 3 անգամ, չէ՞։ Ուրեմն պետք է այստեղ գրենք 2, սա հիմքն է, և վերևի մասում գրենք 3։ Ահա, արտահայտությունը կարդացվում է 2-ի 3 աստիճան, և սա հավասար է 2-ն ինքն իրենով 3 անգամ բազմապատկել։ Այսինքն, ոչ թե գումարել, ուշադրություն դարձրեք, բազմապատկման գործողության ժամանակ գումարում ենք, իսկ աստիճանի ժամանակ բազմապատկում ունենք 1, 2, 3, 3 երկուսներ, և դրանք բազմապատկած են իրար։ Ահա, այսպես, պարզ է, և արդյունքն է 8, ինքներ թաշվեք, 2 անգամ 2, 4, 4 անգամ 2, 8, ահա, հիմա մեկ այլ օրինակ, ինչի հավասար 3-ի 2 աստիճանը, այսեք ունենք 3-ի 2 աստիճան։ Ինչի է սա հավասար։ Ի տարբերություն բազմապատկման, 3-ի 2 աստիճան հավասար չէ 2-ի 3 աստիճանի։ Տեսեք, 2 անգամ 3-ը նույնն է, ինչ 3 անգամ 2-ը, այնպես չէ՞։ Իսկ 3-ի 2 աստիճան հավասար չէ 2 անգամ 2 անգամ 2։ Այն հավասար է 2 անգամ 3-ն ինքն իրենով բազմապատկած։ Ունենք 2 երեքներ և դրանց միջև բազմապատկման նշան։ Ահա, արդյունքն է իհարկե 9-ը։ 3-ի 2 աստիճանը հավասար է 9-ի։ Հիմա եկեք մեկ այլ թիվ վերցնենք։ Օրինակ, 5-ի, սա հիմքն է, և աստիճանն է 4, 5-ի 4 աստիճան։ Ահա, ինչի է սա հավասար։ Տարիս եմ ձեզ մի քանի վայրկյան ինքնուրույն մտածել։ Տեսեք, մեր հիմքը 5-ն է, այսինքն 5-ն է պետք բազմապատկել ինքն իրենով, իսկ աստիճանը 4-ը ցույց է տալիս, թե քանի անգամ է պետք 5-ն ինքն իրենով բազմապատկել, այսինքն քանի 5-եր ունենք։ Ունենք 4, 5, 1, 2, 3 և 4, և հերքը բազմապատկման նշաններ, 5 անգամ 5 անգամ 5 և անգամ 5, և ինչի է հավասար սա, տեսեք թե ինչքան է թիվը մեծանում, 5 անգամ 5-ը 25, 25 անգամ 5 125, և 125 անգամ 5 հավասար է 625, 625, մինչդեռ 5 անգամ 4-ը ընդամենը 20-ի է հավասար։ Պարզ է, հետագա տեսանյութերում ավելի մանրամասն կծանոթանանք աստիճանի հասկացությանը։